گراشوت Что вам надо? Что вы тут делаете? Собирайся и уматывай отсюда. По-доброму, по-хорошему. Ни тебе и никому другому из армян здесь селись нечего. Да пошел ты! Սպասում։ Չէ, ինքը այսօր դասի չի եկել։ Մենակ ես գնալու։ Հա։ Ուզում ես ուղեկցեմ քեզ։ Ինչի են բոլորը կարծում, որ ես մեր տան տեղը չգիտեմ։ Ես այդպիսի բան չասեցի։ Մեծերը ո՞նց են ճանապարհ են դնում աղջիկներին։ Ես էլ քեզ եմ ուզում ճանապարհել։ Մենք դեռ այդքան մեծ չենք, որ դենց ճանապարհես։ Բայց կարող եմ քեզ պաշտպանել։ Եթե դու ինձ սկսես պաշտպանել, մեր դասարանի երեխեքը քո հետ էլ չեն խոսա։ Պահ, թող չխոսեն, մեզ բան չեմ կորցնի։ Մար, կգաս գնանք ակվատեկ։ Ակվատեկ? Հա, մամաս երկու հատ ամս առել։ Սեծում ուզում ես հրավիրի, դե ես էլ ուզում եմ քեզ հրավիրել։ Կգաս, չէ՞։ Չգիտեմ, ես պետք է մամայիցս հարցնեմ։ Մամաս էլ է գալու։ Քեզ մեքենավ կտանենք, մեքենավ էլ տուն կբերենք։ Ես պետք է մամայից հարցնեմ։ Դե ես այսօր եմ ուզում գնալ, եթե մամա թողնի, ասա լավ։ Լավ, ես այսօր հենց գնամ տուն, մամայիցս կհարցնեմ։ Ուրեմն ես կսպասեմ քեզ, ես շատ եմ ուզում, որ միասին գնանք։ Արի։ Ընկեր Գալստյան, ասում եմ, ի՞նչ է կանում մեր տանը։ Մարինե, ես եմ հրավիրել Կոստուկյուն մեր տուն։ Մենք պատահաբար հանդիպեցինք ու որոշեցինք միասին ընտրել։ Հո, հավատս չի գալիս, ընկեր Գալստյան, այսքան շուտ եւ այնքան եք մտերմացել հորս հետ, որ եկել եք ընտրելու, հա՞։ Լռի Մարինե, ավելորդ բաներ ես խոսում։ Չէ, Մարատ, հանգիստ թողեք դրան, Մարինեն ճիշտ է, ես չպետք է գալ։ Չէ, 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 դուք ոչինչ չեք գնա, մենք դեռ չենք ընտրել, իսկ Մարինեի խոսքերին ուշադրություն մի դարձրեք։ Երևի ինչ-որ բան է պատահել, ինչ-որ վատ բան, չէ Մարինե։ Չէ, ոչինչ էլ չի պատահել։ Ուղղակի զարմանում եմ, թե ընկեր Գալստյանը ինչու է միշտ հետապնդում իմ կյանքի տղամարդկանց։ Ինչու սկզբում Տիգրանն էր, հիմա էլ հայրս, հա՞։ Իսկ կարելի է իմանալ ուրիշ այն ինչ մտադրություններ ունեք, թե դա պարզապես մոլուցք է։ Ինչ ես խոսում, Մարլե։ Ես երբեք չէի պատկերացնում, որ դու ինձ հետ նման կերպ կխոսես։ Դու քեզ նման չես։ Վերջ, Մարինե, գնա կոսենակ, էլ ոչ մի բան չասես։ Չէ, պապ, ես պիտի խոսեմ։ Ընկեր Գալստյանը ում հետ շփվում է, այդ մարդու կյանքը չգիտեմ ինչի է վերածվում։ Նա ուղղակի քայլող խառնաշփոթ է։ Դու ուղղակի չգիտես, պապ ջան, ու հիմա էլ նա իմ ու քո միջև կկանգնի ու մեր տան խաղաղությունը մենք կկորցնենք։ Ես ալևս չեմ կարող լսել այս ամենը, անտանելի է։ Այդ դուք եք անտանելի, ընկեր Գալստյան, դուք։ Դուք բոլորի կյանքն եք անտանելի դարձրել, ու հիմա էլ եկած չեկած մեր տուն արդեն անտանելի իրավիճակ ստեղծեցիք։ Մնաք բարով։ Դու անտանելի ես դարձել, լրիվ։ Սպասեք մի լոկե, սպասեք։ Մամա, տանը չի։ Հա, ուր է։ Գնացել է աշխատանք փնտրելու։ Ինչ ո՞տը։ Ինչի՞, ինչ ա եղել։ Իմ դասարանցի Արմանն ա ինձ հրավիրել ա ակվատեկ։ Չէ՞, ինչի։ Դե իր մաման ասել ա, ում ուզում ես հրավիրի, ինքն էլ ինձ հրավիրել ա։ Բայց դու ուզում ես գնաս։ Ես շատ եմ ուզում, որտեվ ես չեմ եղել ոչ մի անգամ այնտեղ։ Դե սպասի, թող մաման գա, կհարցնես, կգնաս, լավ։ Հա։
Շատ ես ուզում? Հա, մամ, շատ եմ ուզում, կթողնես գնամ։ Հա, բոլես, կթողնամ։ Ինչ լավ է, Արմանն ինձ ասել է, որ իր մաման ինձ կտանի ու կբերի, հա։ Չէ, բոլես, ես քեզ կտանեմ, ես էլ կբերեմ։ Լավ, դե ես գնամ իրան զանգեմ, ասեմ, որ ես գնալու եմ։ Գնա։ Ո՞նց ես։ Լավ։ Հա։ Մի 4 օրով։ Չէ, չէ, չեմ մնա երկար։ Հա։ Հա, սլբի։ Հա, դե տիկն էլ աստե։ Լավ։ Ինչ կա։ Նորմալ։ Ես լավ եղավ, տիկ։ Ես ընդ բոյից 20 րոպե առաջ պետք է մտնեմ ներս։ Մի քանի օր կարող եմ մնալ։ Ինչքան պետք է մնաս։ Դե այդքան մի 4 օր էլ։ Դե ուզում եմ ասեմ քիչին։ Դե բան չես իմա։ Կարող ա ապոնել գա։ Ապո որ խելք ունենար, կգնար։ Եկ ուզում ա տվո սիրտը շահի, մեկ էլ ոչ մի քան չի ձեռնարկում։ Հա, էլի։ Իս Լևանը վիրավորված ա տիկ։ Նրան էլ կանֆետով չես խափի։ Բաբուն, խառաչյան կամ խեղճացել ա։ Ծիծաղս գալիս ա դրա վրա։ Առիթը մանգալի Լևոնի հետ խոսա, որ անգար չվիրավորի։ Հա, այդ էլ կա։ Նենց որ Աբուն չի գնա։ Հրա գիտեն կամ բարձր ա, որ չի ուզի ինդեղ Աշոտի մոտ տրորվի։ Դրանք մի ժամանակ ընկերներ էին, հիմա Աշոտը չի ընդունում դրան։ Այդ պրոբլեմ ունենք։ Ինչ արա։ Այն բողը, որ դրել ես։ Հա։ Չեմ կարում ստավկի կհավաքեմ, հելը որ մի 10% բան եմ հավաքել։ Դե այդ բայեցը չսիրվեց, էլի։ Մեզի նոր մանգուստներ ա պետք, նոր կադրեր ա պետք։ Դրանք պետք կարանաս հավաքես։ Ո՞նց ասես։ Քանի՞ս նղարդիկ։ Ժամանակն է արդեն։ Դե ես գնամ պատրաստվա։ Ումեն ինչ ասեմ, բարեճանապար։ Դու բայցներ ճարի, լավ։